Նոյեմբերի 4-ին հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին կնշի Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի գահակալության 19-րդ տարեդարձը, օր, երբ Հայաստանի և Սփյուռքի բոլոր եկեղեցիներում գնահատվում և արժևորվում է հայոց հոր առաքելահաստատ մեր եկեղեցու առաջնորդի նվիրումը իր պետությանն ու ժողովրդին։ Օծման տարեդարձի տոնակատարությանը հայոց հայրապետին կշնորհավորեն հոգևոր և աշխարհի իշխանությունների ներկայացուցիչներ։ Հրավիրում ենք բոլոր հավատացյալներին Մայրաթոր Սուրբ Էջմիածին, ներկա գտնվելու Սուրբ Պատարագին և Հայրապետական Մաղթանքին։